Սիրիլյան քանդիրներ, հայկական վանքեր եւ սրբատեգիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդման ընթացքում Ձերուն կներկայացնենք կներ Համառոտ տեղեկություններ Հալեպի Սուրբ Կարասնից մանկան սեգեգեցու մասին։ Հալեպի Սուրբ Կարասնից մանկանց եկեղեցին Մեցիդան Կիլիկիո կաթողիկոսության բերիո թեմի առաջնորդանից եկեղեցին է եղել եւ հիմնադրվել է 14-րդ դարում։ Առաջին պատմական հիշատակությունը այս եկեղեցու մասին վերաբերում է 1429 թվականին։ Հալեպի Սուրբ Կարածնից մանկանց եկեղեցու մատուր դամբարանում են թաղվել 16-ից 17-րդ դարերի տաղերքու Ազարիա Ջուղայեցին եւ Պետրոս Կրկարեցին։ Ներկայիս եկեղեցին 1616 թվականին կառուցել է Իշխան Չելեպին՝ իր ազգական Սանոս Չելեպիի վերակացությամբ։ Եգերեզուն գիծեն օժանդակ սենյակներ հարավարևմտյան կողմից բարձր սալացիկ ժամացույցով զանգաշտարակը շուրջը տեղադրված են առաջնորդարանի շենքերը դահլիճը բաքում մեծ եղերնին նվիրված հուշարձան եւ բոլորը կառուցված են 20-րդ դարում եղերեզուտակ ընդարձակ գետնափոր հարկ է ջրհորով այն միջնադարում ծառայել է իբրև ապաստարան տաքստոց ապա ամրան հեղձուցիջ տապին զով ներքնատուն հոգեվորականների համար Ալեպի Սուրբ Կարածնից մանկանձի գեղեցուհյուսիսային պատին կան, կան 17-ից 18-րդ -17 դարերի խոշոր մեծադիր Ահեգ-Դատաստան 40 մանկունք եւ Սուրբ Գևորգ Յուղաներկ նկարները։ Աստարձանագրության Ահեգ-Դատաստանը Մախտեսի Գրիգորի պատվերով նկարել են Կահանան Նեյմեթուլլան եւ ներաւորդի Անանյան 1708-ին։ Նկարը հիմնականում ունի կանոնիկորինվածք։ Վերևում գահին նստած Քրիստոսի երկու կողքերին խոնարված կանգնած են Աստվածածինն ու Հովանես Մկրտիչը։ Կենտրոնում հեշտակի շուրջը պատկերված են Գերեզմանից ելնող հոգիները նրանց գultվող գազաներն ու ձկները, արտահար ծերունիները, խելոք եւ հիմար քույսերը եւ այլն։ Նկարում միաժամանակ կան եւ գծանակարային լուսումով հատվածներ, ինչպես մեղավորներին դժողքտանելը, եւ գեղաներկարչական խոշոր ցավալներով ստեղծված հատվածներ, որտեղ պատկերված են հրեշտակներն ու քույսերը։ Կան նաեւ սրփապատկերներից եկող հարթապատկերային մանրամասներ։ Արատ օկտագուրծված ոսկեզոծ մակերեսների հետ, ինչպես դա երևում է Գաբրիել Հրեշտակապետի տևերի պատկերում, արկա է վար գույնի արևելյան ճոխությունը, հատկապես ծխկազարդումներում։ Հալեպի Սուրբ Կարասնից մանկանց եկեղեցու Ահեղ դատաստան կտավում զուգակցվում է բյուզանդական նկարչության, արաբական զարդարվեստի եւ հայկական մանրանկարչության ազդեցությունը։ Եթերում էր Հայկական վանկեր եւ սրբաթեգիներ հաղորդաշարի հերթական թողարկումը՝ կրտած Աննա Հեկեկյանը